Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես Արմանը, բարի գալուստ Հայթու բալիկ, և այս անգամ խաղանք Crazy Machines, սրա նախորդ մասերը զարաբոտլ էր կոչում, ինչ-որ նյուտոնման ինչ-որ դոկտոր էր, դրա հետ էինք աշխատում, մեխանիզմեր եմ, պիտի փորձենք աշխատացնենք, հնարավորինս ճիշտ պետք է անենք, որպեսզի աշխատի, ուղղակի որոշեցի առօրյա ծանր խաղերից մի փոքր լիցքաթափվենք, ու կսկսենք կամպանյան, հենց առաջինը, գնացինք առաջ, գարաժի դուրը պտի բացենք, կնոպկեն պտի սխմովի, ատենանք ինչ արնու, դոմինոները, փոքր ժամանակ բոլորը սպորձած կրնենք, սարքենք, հա, չև այս տեղ, միրոպ է, հա, պտի աշխատի, բացեցինք գարաժի դուրը, հաջորդը, ստեղ ինչ պտի անենք, հա, կնոպք եմ պտի սխմենք, հա, ալը մի վարկյան, հա, շարիկը վերևից գալիս, հա, այսի, աստաց ստեղ, այսի ստեղ, ընտենանք ինչ ալում, իմա մի փոքր, ոպ, հեշտա ամեն ինչ թվում, բայց հետո լավ բարթանում ա, այս տեղը չի, հա, սենց բա, ալը չմ իրոպ է, սխալ եմ անում տի, երկրոր թարգի իշնի, ահա, գնը, ոպ խպեց, հետո, լավ, ասկացա տրուբեն ինչ է համար էր, սենց ինչ-որ, հա, ահա, այ հիմի պտի աշխատի, մի փոքր փորձեք ակտիվ լինեք ես խաղի վերաբերան, նմանատիպ սիմուլյատրներ կամ ինչ-որ փոքրիք խաղել, ժամանակ անցկացնելու զուտ, ավելի շատ կլինի, բարշայաս ցիրկա էր, կոչում արեցինք, ինչ պտի անենք հետ մի վարկյան, էսի պտի բերենք ստեղ, հա, աշխատող ոչի բան չկա, այսի գնաց տե, ահա, մեկ ես տենակ շարիք, ոպա, պետը, սենց, որ, այս ինչ է լավ, նորից է լավ, շատ է, այլ ոնց որ, վերը վերը, կար այսիս են շինի, այլ մի քիչ բարձրից տնենք, որ մի անգամիս չծպ, հա, չեղա, քարուքան դա անումա, այլ տնենք իշկան կա, ահա, ոնց որ տակը մտավ, հա, լավ, ասկացանք, պրուծյա, որ սրանց վերով սղալով է թա, այլ է, դավայ, ոպ, ինչ խոզուկ էր արա, ալ այս, պտի, հելը մի վարկյան, ապտի շարիկը էթ հա, բաս ես ինչ էր ընգնում ստեղ, ասենց պտի վրակը աստեղ հա, ոնց ասկանում եմ, հելը մի վարկյան, տենակ են ռոզվի շարիք ինչ է ալնում, ապտի հավաքվեն շարիքները ստեղ, հա, ամտի ես շարիքին ստիպենք, որ էթա ստեղ անսնի, հա, ոնց ասկացա, ոնս պասի,
ուստի կօգնի մեզ։ Այս ինչա։ Ահա։ Հələ գնա այդ ուղությամբ հələ տենանք ինչ արնում։ Հա, լավ էլ բարձրանում ա վերև, բայց հետո ինչա։ Այս ինչա որ։ Այս ինչա ախպեր։ Սպասիլա։ Հետո սարանով թե հենի վերև նորից ստեղ կա, հա։ Այսի։ Ահ, լավ, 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 հասկացա։ Ամենս ռոզվի շարիկը պտետա են կոմի վրա անգնի։ Լավ։ Չոգի։ Ես էլ ստե։ Որիշնի վերջում ստե։ Արա, չէ, չէ, լավ չտրինք, հա, ոնցոր։ Մի քիչ էլ ես կոմ։ Այ հիմի պտի աշխատի։ Ահը հլը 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 հոպ, այ եղավ։ Հիմի մնաց մեր դեղնակ անաչավուն շարը հասնի էտ տոշկին, այ երևի։ Հետաքրքիր է անթանուր մեխանիկան, ֆիզիկան արած էլի։ Օպա։ Արայնով էր։ Խոզին վարի տվինք։ Ուտիլիզացիա շարով։ Մտենանք ինչ արնում։ Այս տիպի ապտի գույներով դասավորվի այս շարերը։ Այս ինչա։ Այլ մի վերկյան։ Սենց կլնի։ Այս ինչա։ Չէ, սխալ դրի հաստատ։ Տարբեր չապեր են էլի շարերը։ Չէ, էլ մի վարկյան, սենց ոս կնի։ Հել է սպաս տենանք ես կարմի շարը ստեղ չի չպտի որ անսն։ Հա, տենց էլ պետ չեր։ Կարմիրը պտի սրա մեջով անսնի, ուզենք չուզենք, եսի պտի դնենք ստե դիմացը։ Որ կարնա կարմիրը անսնի, կարմիրը մեծն ա ոնց որ ամենա։ Արա դեմ քիչ ներքև, հա։ Ահա, լավ ասեմ։ Ատես կապույտը գնաց իրա տեղը։ Հա, բայց այն շինն է, դա մի վարքան։ Խառնինք, ժժնինք, սաղ իրար։ Կապույտը իրա տեղը սենց կետ, հա։ Պասի, պասի, բա տեղինի հարցերը ոնց լուծենք։ Սրանք իրար մեջ չեն դրվում։ Տեղինի հարցերը ոչ լուծենք։ Կարմիրը հասկանալի է։ Ստե վերջում կդնենք։ Հալը մի վարկյան, ոնց որ հասկացա։ Այսի այսենց որ դնեմ։ Այ չէ, տեղինը դնեմ այսենց։ Կարմի շարը կգավրով կսղա։ Վերջում էլ կգա այս հրա մեջ։ Մի քիչ ներքև, լավ։ Վերջում էլ այս հենց կարմիրը կտանենք։ Տեղինը սրա մեջ կրնի, կապուտն էլ ուզի-չուզի սրա մեջ կնգնի, լավ մի վարկյան։ Դե որ հա, տենց լավ։ Մի քիչ ներքև։ Սենց տենանք կլի։
կարմիրը գնաց տեղը։ Մնաց տեղինի հարցելուց ենք։ Մի քիչ ֆրոստը հետ երևի դնենք սենց։ Պտի որ աշխատի։ Կապուտն էլ գնաց, տեղինն էլ, կարմիրն էլ։ Հոպա, բաստե ինչ-որ հետաքրքիր բան չի լինելու։ Հետաքրքիր են մտածել։ Սպուշինաշինա։ Ոչ մի բան չեղավ ստեղ։ Ես ինչա։ Պասի, պասի, պասի նա։ Դե ավտոն, պակրշկ եմ վերենք ստեղ։ Ոնց շարժենք ես։ Կատարում։ Մի բան իրար գալիս է, թե չէ, ոնց որ ես ավտոն իրար է գալի։ Մի քիչ։ Չէ։ Այսի ինչ է, օրնակ։ Լավ, այսի ասկացա ինչ է։ Այսի որ այս ենց տնամ, ահա, այդ մասն էլ ասկացա, այսի ստեղ, այսի ստեղ, ալավ, ալը, դու հետարի ստեղ, ասեմ, այս ենց, ինս ենց, արխի չի կպավարա, աղա մի կչ ենգյան դնեի, լավ էլ ես մի հատը ստեղ աստատ, ես մեկն էլ այստեղ կտնենք, էլ մի քիչ էլ արի, ահա, ոնց էլ ուզմա, լավ, լավ, ես մեկն էլ այստեղ, այսի կար այսի վրծունի, բան չ ասեցի, հելո մի քիչ էլ արի ես կամ, ու հերքև տեղ չկա, ավտեի ձենն է գալի, հելի բան չ ասեցի, առայսի խեմ դրես տեղ, առայսի սենց, անկապ տեղ էի անետր է, այս էսի որ բոքսեց կետա է տիպի անգամից, լավ մի քիչ վարցր երևի, ասկում չէ միլիմետրն էլ ստեղ կապ ունի, ասենց էր կարայի մոտիկ տնեի, իսի ավտոյի մատորը ձեն, գնաց բագրուշկեն, ոպա, այն ավտոն էլ գնաց, սիգրաց եվ բասկետբոլ, այսի ստեղ ա, ոնց կրնի տենց, ավո, այսի որ ստեղ այդի հաստատ, այսի, այլ ստեղ փորձենք,
Հա, դու մի քիչ ես գում, հա, երևի։ Որ թե արակ։ Հա, չէ, ուզում էր թեքվել արդեն։ Ահա։ Չէ։ Այսինց։ Չէ, լավ։ Հա, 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 հա։ Կարևոր շարիկը գնաց։ Հետո բա, հետո շարիկ եկավ ուր, ստե։ Ասենց փորձենք։ Այն որտեղ կպավա։ Դու կարող ես, դավայ, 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 դավայ։ Ահա, հելը տենանք ինչ արում։ Ահա, լավ, ասկացա, այս շարիկի պտի ուշադրություն դարձնենք արդեն։ Այս ենս կտենենք, կխպի ինստվում է։ Հետո դոմինոները, ասի, պասի, պասի, այս ենց։ Դոմինոները կգան, կխպեն այս ձեռին, ձեռը կտա շարին, շարը կտա անդեղ։ Աշխատող այս ինակտ։ Ապա։ Այո։ Այն էլ էր, որ դեից եկավ։ Աստեղ արդեն մյուս մասն ենք անցնում, ինձ թվում է դուս կգանք, ցեն դուս գալի ստեղից։ Հա, արդեն ոնց որ հաջորդ մասին է պատկանում դա, սենց հերթով փորձենք անցնել։ 8-ից 8 ստեղ ենք անցել, 7 հատ միսա։ 9-ից 15-ը արդեն կթողանք հաջորդ մասին, կարճ-կարճ տեսահոլովակներ կնկարեմ։ Ինձ թվում է ձեզ դուր եկավ, այսքանով կավարտենք, ձեզ հետ ինչպես միշտ ես Արմանը, հաջողություն ձեզ։